Ելակետկետը մշարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Այսօր անդրադարձել ենք մանկան ընկերությանը։ Այն արտադրում է խաղալիքներ։ Մանկան ընկերությունն առաջարկում է երեխաների համար փափուկ խաղալիքների, խոսող տիկտիկների, ինտերակտիվ խաղալիքների և կրթական պաստառների լայն տեսականի։ Հումքը բացառապես մաքուր նյութեր են, ստեղծված հատուկ խաղալիքների արտադրության համար։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։